Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ։ Նախ շնորհավորում եմ ձեզ այդ բարձր պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Հարգելի գործընկերներ, կներեք էլ, ինձ թվում է մենք էլի դարձի շրջանս յուր ենք անում։ Անկեղծ։ Էլի վատ տեղ ենք մտնում։ Պարոն Մանուկյան, հասկանում եք, երբ որ Լևոն Քոչարյանի կողքից, իր կողքին եք նստում, վեր եք կենում, գալիս եք այս ամբիոնից, խոսում եք, կապ չունի մեզնից ում, ստացած ամսեկան աշխատավարձից, ընտանիքի անդամներից։ Դա չգիտեմ, դա նույնն է, ոնց որ Snoop Dogg-ի կողքից վեր կենաք, գնաք ինչ որ թմրանյութերի վաճառքի կամ թմրանյութերի շրջանառության դեմ խոսաք։ Կներեք համեմատության համար, դա ձեզ հետ կապ չունի, էլի, Snoop Dogg թմրանյութեր բան, դա չեմ ակնարկում։ Բայց դա այ այդքան անիրատեսական բան է։ Ձեր կողքին նստած մարդուց դատախազությունը պահանջում է եւ իր ընտանիքից 200 միլիոն դոլարի ապօրինի գույք, 200 միլիոն դոլարը դա գիտեք ինչքան է, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, եթե դուք 2000 տարի լինեք պատգամավոր, դուք 200 միլիոն դոլարի աշխատավարձ չեք ստանա։ Այդ այն թվերը, որոնց մասին, որ դուք աշխատավարձի, ամսեկան աշխատավարձի մասին, որ դուք խոսում եք, ձեր կողքի նստած պարոն Քոչարյանը կամ իր շրջապատը առնվազն, իսկ դա տենց իրանց համար իմ կարծիքով տենց ինչ որ թեյավճարի գումար ա եղել։ Իմ տպավորությունն է այդ, այդ ամսեկան աշխատավարձերը, որոնց մասին դուք խոսում եք, որոնք մարդիկ ամսեկան աշխատավարձ են ստացել, աշխատավարձ 1 ամիս 30 օր աշխատելու դիմաց։ Դա այդ մարդկանց թեյավճարն է եղել մեկ երեկո իմ կարծիքով։ Ասում եմ, բանա, տենդերի է մասնակցել մի ընկերություն, որտեղ ամսական աշխատավարձով աշխատող ա եղել Ազգային ժողովի նախկին նախագահ Ալեն Սիմոնյանի եղբայրը։ Ժողովուրդ, նոր ասեցինք, Ռոբերտ Քոչարյանի խնամու ԱԱԲ-ն Հայաստանի Հանրապետության տենդերների շինարարական 50 պլյուս տոկոսն է շահում։ Լավ, էլ ուրիշ ընկերություն այս երկրում չի կարա մասնակցի։ Այսինքն ոչ մի ուրիշ ընկերություն չի կարա մասնակցի, պետք է 100% լինի այդ թիվը։ Ու իրան պատկանող չէ, ինչը կարևոր է, ընկերություն, որտեղ ինքը աշխատում է։ Այսինքն մարդիկ որտեղ աշխատեն։ Հիմա օրինակ ինչ որ մեկի ձեր բարեկամները, հարազատները որտեղ պետք է աշխատեն։ Որտեղ պետք է աշխատեն այդ մարդիկ։ Կամ Տիկին Խամոյանը գնացել է, ասում է, Վահագն Ալեքսանյանի մարզիչը նշանակվել է Multi Wellness-ի տնօրեն։ Նախ, պարոն Նշան Մալխասյանը, այո, իմ ընկերն է, նաև ինձ մարզել է, բայց ես վստահ եմ, որ ինձ մարզելը երևի այն ամենափոքր բանն է, որ աշխարհի երկակի եւ Եվրոպայի հնգակի, եթե չեմ սխալվում, չեմպիոն, իր ոլորտում մագիստրատուրա ավարտած եւ այդ նույն հիմնարկում ֆիթնես գծով տնօրեն աշխատած մարդու կենսագրությունում պետք է կարևորություն ունենա։ Նաև մեր ցուցակում, այո, զբաղեցնում է իր տեղը որպես պատգամավորի թեկնածու, մոտավորապես նույն տեղն է մեր ցուցակում զբաղեցնում, ինչ տիկին Աննա Գրիգորյանը ժամանակին ձեր խմբակցության ներկայիս ղեկավարը զբաղեցնում էր Իմ Քայլը դաշինքի ցուցակում, մոտավորապես նույն տեղն է, մի քիչ էս կողմ, էն կողմ, կներեք։ Հա։ Ինչևէ, այստեղ կներեք, էլի, հարգելի գործընկերներ, պարոն Կարապետյան, ասում եք, այդ ընկերությունները պետությունը վերցնում է եւ զրո օգուտ։ Չէ, ո՞նց զրո օգուտ։ Հիմա ՀԵՑ-ը բավականին խոշոր ընկերություն էր մինչեւ այնտեղ ժամանակավոր կառավարչի նշանակումը, չէ՞։ Պարոն Ղազինյանն այստեղ է, չի թողի, որ բավականին խոշոր։ Հայաստանի Հանրապետության 1000 խոշոր հարկատուների մեջ որ երրորդն էր։ 21-րդն էր, մինչև նշանակման պահին ժամանակավոր կառավարչի եղել է 21-րդ։ Հիմա 13-րդն է։ 21-ից 13-րդն է։ Պարոն Կարապետյան, մի ընդհատեք, մի ընդհատեք, խնդրում եմ։ 21-ից 13-րդն է, այդ շեշտակի աճը տեսնում եք։ Հենց այդ է շեշտակի աճը։ ԶՊՄԿ-ն մինչև պետական մասնաբաժին ունենալը, պարոն Կարապետյան, գումարային 8-9 տարում վճարել է այնքան հարկ, ինչքան պետական մասնաբաժին ունենալուց հետո 1-2 տարում, սենց թվերը շատ կոնկրետ չասեմ, 1-2 տարում պետական մասնակցություն ունենալուց հետո վճարել է այնքան հարկ, ինչքան դրանից առաջ նախկինում վճարել է 8-9 տարում։ Դուք այս տարբերությունը տեսնում եք, թե չեք տեսնում։ Բա կներեք, ասում եմ ԶՊՄԿ կամ ԶՊՄԿ-ից շատ են բողոքել ԶՊՄԿ-ի պետական մասնակցությունից մեր գործընկերները։ Ժողովուրդ ջան, բա այդ մասնաբաժինները ում են պատկանել ԶՊՄԿ-ի։ Պարոն Ղազարյան, մի ընդհատեք ինձ, ես ձեզ նորից եմ խնդրում։ Ես ձեզ չեմ ընդհատում։ Դա հռետորական հարց է կամ հարց է, որին դուք կարող եք պատասխանել այստեղից ելույթ ունենալիս։ Բա ում են պատկանել այդ ԶՊՄԿ-ի մասնաբաժինը։ Ում է պատկանել, ժողովուրդ ջան։ Միքայել Մինասյանի հետ փոխկապակցված մարդկանց չի պատկանել։ Պարոն Ղազարյան, Միքայել Մինասյանը հիշում եք ով է։ Ձեր կուսակցության ղեկավար, ի դեպ չգիտեմ հանրապետական կուսակցությունից դուրս եկել եք, թե չէ, դրա համար ասում եմ ձեր կուսակցության, եթե դուրս եք եկել ձեր նախկին կուսակցության ուրեմն։ Հանրապետական կուսակցության ղեկավարի Սերժ Սարգսյանի փեսանը։ Կամ այստեղից ասում եք տներեն գնել։ Հա, մարդիկ, այդ թվում եւ ես, չգիտեմ ճիշտ ասած, տարեթիվը չգիտեմ ճիշտ ասացիք թե չէ, լավ չլսեցի, հիպոթեկով 20 տարով, այո, բնակարան ենք գնել, տենց ու 20 տարի փակելու ենք այդ հիպոթեկը առաջիկայում։ Հիմա էլ փակում ենք ի դեպ ամսեկան վճարով աշխատավարձից, այո, փակում ենք այդպիսի բան։ Բա պարոն Ղազարյան, այդ տների մասին, որ տենց հիպոթեկով 20 տարով տների մասին խոսում եք, այստեղ մոտիկ է, Թումանյան փողոցի վրա է։ Ձեր ղեկավարի եղբոր, Սերժ Սարգսյանի եղբոր, Սաշիկ Սարգսյանի տան ոսկեզօծ լիֆտի մեջ այդ առնչությամբ մտորելու ինչ որ բաներ ունեցել եք, թե չէ, ասենք մոտով անցնելուց, էլի, այնտեղ մոտով անցնելուց այդ լիֆտը կարծեմ սենց դրսում բան ունի, որ նայում եք, տենց բանը առաջանում է, այդ, օրինակ այդ լիֆտի մոտով որ անցնում եք, տենց բանը գալի, ասում եք, այ գամ ազգային ժողով մի հատ Վահագն Ալեքսանին ասեմ, դու 20 տարով հիպոթեկով տուն ես գնել, այ ազգադավ սրիկա ոնց ես հանդգնում։ Կամ առհասարակ, պարոն Ղազարյան, իմ խորհուրդն է ձեզ հաջորդ անգամ այս ամբիոնին մոտենալուց ներողություն խնդրեք։ Ներողություն խնդրեք այն բանի համար, որ դուք հայ զինծառայողների մահն եք կամեցել։ Դա նորմալ չի, հարգելի գործընկերներ, պարոն Կարապետյան, դա նորմալ չի։ Չի կարա դա նորմալ համարվի, հասկանում եք, որ ազգային ժողովի պատգամավոր լինի մարդ, ով ասել է, ես կամենում եմ, որ հայ սակրավորը մահանա, դա նորմալ չի։ Նորմալ չի, նորմալ չի, որ դա անհետևանք լինի, նորմալ չի, որ դրան անդրադարձ չլինի։ Նույնիսկ ներողությունից հետո դա նորմալ չի լինի։ Բայց մինչև այդ ներողությունը դա առհասարակ դա աբսուրդի ժանրից է, չի կարա նման բան լինի, հարգելի գործընկերներ։ Դուք հայրենիքից եք խոսում, ձեր մոտեցումներից եք խոսում, մնացած եք խոսում, լավ եք անում։ Բայց ի՞նչ է նշանակում կամենալ հայ զինծառայողի մահը։ Հայ զինծառայողի մահը, ժողովուրդ ջան։ Ու մի հատ էլ գալ էստեղից ասել, այս իշխանությունը գործադիրը նշանակվում է Ադրբեջանից, այս մեկը նշանակվում է Թուրքիայից, կներեք, բա ում կողմից է նշանակվում պատգամավորը, որը որ կամենում է հայ սակրավորի մահը։ Որ երկրի կողմից է նշանակվում, որ պետության կողմից է նշանակվում, որ հատուկ ծառայությունների կողմից է նշանակվում։ Տենց ոնց կլինի առհասարակ։ Ու մեկ էլ այստեղ այս օրերին շատ է խոսվում Բարգավաճ Հայաստանի եւ ընտրատեղամասերի եւ մնացածի մասին։ Ես հիշում եմ, երբ որ ընտրության գիշերը ձեր գործընկերները Ուժեղ Հայաստան խմբակցության, Գոհար Մելոյանը, մյուսները լայվեր էին անում, բան էին անում, ասում են, այ տեսեք ինչ խայտառակություն է, զինվորները քվեարկում են ու այս ընտրությունը պետք է հաշվի, ու այս ընտրությունը պետք է հաշվի։ Ես հիշում եմ ինչ էի ասում ես։ Ես ասում էի, ժողովուրդ ջան, մի զինծառայողների քվեարկությունը մանիպուլացրեք, մի դարձրեք բան, դուք գիտեք, որ զինվորների քվեարկությունը միշտ ավելի դժվար է ու պրոբլեմատիկ է, քանի որ զինվորները դիրքում են լինում։ Զորամասի զինվորները քվեարկում են, հետ են գնում դիրք, պերեսմենկա են անում ու այնտեղի զինվորներն են իջնում գնում քվեարկության, դրա համար երկար է տևում։ Ես հիշում եմ, որ ես ինքս թե հարցազրույցներով, թե գրառումներով, թե վիդեոներով ամեն կերպ փորձում էի պաշտպանել այդ զինվորների քվեարկության արդյունքները։ Դուք ամեն կերպ փորձում եք այնպես անել, որ այդ ընտրատեղամասերի քվեարկության արդյունքները չեղարկվեն։ Եվ ո զարմանք, այդ արդյունքները չեղարկվեցին։ Այդ արդյունքները չեղարկվեցին, բայց բանից պարզվեց, որ այդ արդյունքները եթե չեղարկվեին, դա ձեզ ավելի ձեռք կտար։ Չնայած դա ի դեպ վիճելի հարց է, որտեվ Տիկին Խամոյանը ասում է մանդատագող, եթե զուտ տենց բանով տրամաբանորեն մոտենանք հարցին, ապա Բարգավաճ Հայաստանի պոտենցիալ այդ 4 մանդատից 3-ը բաժին է ասել քաղաքացիական պայմանագրին եւ մեկը բաժին է ասել Ուժեղ Հայաստանին, որը ի դեպ այդ մանդատը վերցրել է։ Իսկ չի հրաժարվել։ Մեկն էլ ձեզ, մեկն էլ ֆանտաստիկ է, մեկն էլ ձեզ, Տիկին Գրիգորյան։ Բա ում եք ինչ ասում, բա խեք վերցրել այդ մանդատը։ Բա դա թափուր թողեիք այդ մանդատը։ Հա, պարոն Մանուկյանը չէր դառնա, ճիշտ է, պատգամավոր, եթե այդպես չլիներ։ Բա չվերցնեիք այդ մանդատը, հարգելի գործընկեր։ Բա եթե այդքան սկզբունքային եք, եթե դա ձեր համար իրոք այդքան սկզբունքային հարց է, եթե տեղի ունեցածը ձեր համար մանդատագողության պես բան է, բա չվերցնեք, բա ուրեմն մանդատագողը դուք եք, ձեր իսկ առաջարկած տրամաբանությամբ, հարգելի գործընկեր։ Բայց ձեր տրամաբանությունը կեղծ է։ Ինչևէ, հազար ներողություն, 20 վայրկյան ավարտեմ, էլի։ Հարգելի գործընկերներ, ես շատ եմ ողջունում մեր խմբակցության առաջադրումը պարոն Կոնջոյանի այս պաշտոնում, քանի որ պարոն Կոնջոյանը եղել է փայլուն խմբակցության փայլուն ղեկավար եւ իր պարտականությունները կատարել է հրաշալի ուղղակի եւ նաեւ պարոն Կոնջորյանի առաջնորդությամբ է, որ մեր խմբակցությունը դիմակայել է այն բազում փորձություններին, որոնք որ եղել են նախորդ գումարման ընթացքում, այնպես որ շատ ողջունում եմ ձեզ, պարոն Կոնջորյան, շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։